Fortuna TV-ն ներկայացնում է սիրոգործակից ֆիլմի պրեմիերաները Ստեփանավան և Տաշիր քաղաքներում։ Եվ այսպես, սիրոգործակից կատակերգությունը նոյեմբերի 19-ին ժամը 18-ին Ստեփանավանի մշակույթի տանը և նոյեմբերի 20-ին ժամը 16-ին Տաշիրի քաղաքային մշակույթի պալատում։ Եվ այսպես, բաց չթողնեք տարվա գլխավոր իրադարձությունը ձեր քաղաքում։ Այ հիմա ճանաչում եմ Աղվանիս։ Սիրոգործակից, սա լուրջ կատակերգություն է։